հաջողություն կրել են այս ընթացքում, կան ինչ-որ բաներ, որ ավելացրել եք ձեր պահանջներին, որևէ մի պահանջ գոնե այս ընթացքում կատարվել է, թե ուղղակի Ուրեմն ես պարոն Հայրյանն եմ, ոչ թե պարոն Երանեսյանը։ Այսօր մեր պահանջը, այսօր մեր հավաքի իմաստը մի քիչ տարբերվում է նախորդ հավաքներից, եթե այն ժամանակ մենք բարձրացնում էինք հիմնական մեր սոցիալ-տնտեսական հարցերը, դրան զուգահեռ նաև քաղաքական հարցեր, այսօր մենք հստակ պահանջով դուրս ենք եկել, պահանջելու բոլոր պատկան մարմիններին, բոլոր այն կազմակերպություններին, պետություններին իշխանները, որոնք պարտավոր են իրենց գործողություններով, իրենց պարտականություններով ապահովել ժողովրդի, մեր ժողովրդի մարդկային իրավունքները։ Մենք այսօր ուզում ենք դիմենք Հայաստանի իշխանություններին, դիմել գնալու ենք ՄԱԿ, այնուհետև գնալու ենք Ֆրանսիա։ Այսօր մեր հավաքը հիմնականում քաղաքական է, սոցիալ-տնտեսական պահանջներ չունենք։ Ինչ վերաբերում է ձեր հարցերին, ինչ որ մեր պահանջներից լուծվել է, թե չէ, որևէ պահանջ նախկին դրած, որևէ պահանջ ասել հստակորեն լուծվել է, չէ, ինչ որ մոտորապես բաներ են կատարում, ռուսերին ասած Վակուրում դա Օկոլոյի նման բաներ են, բայց դա նորից եմ ասում, այսօր մեր թեմայի մեջ չի մտնում։ Ընդ որում, ինչ ենք մենք պահանջում, Հայաստանի իշխանությունների մեր պահանջը կարճ է, կոնկրետ, լակոնիկ և իրենց համար պետք է հասկանալի լինի։ Նրանք կամ պետք է տեր կանգնեն հայ ազգի ազգային շահերին և գնան այդ շահերից բխող պահանջների լուսմանը կամ հրաժարական տան։ Չի կարելի սեփական հարմարավետության կամ չգիտեմ ինչ որ քաղաքական նկատառումների համար ժողովրդին այս վիճակի մեջ պահել։ 2 տարի առաջ մեր հանդիպումների ժամանակ ես ասում էի, որ եթե ձեր ապագան չգիտեք, տեսեք ժողովուրդ, նայեք հադրութին և տեսեք ձեր ապագան, ժողովուրդ թերահավատությամբ է վերաբերում։ Հիմա կարող ենք ավելացնել ցավոք սրտի, ոչ թե լավ բան, այլ կարող ենք ավելացնել, որ եթե ձեր ապագան չեք տեսել հադրութին նայելով, նայեք ջերմուկին, ապագան կտեսնեք։ Պան Հայրյան, բայց ինչ եք Ֆրանսիայի դեսպանատում գնում։ Ֆրանսիայի դեսպանատում գնում եք, որովհետև ինչպես գիտեք, Ֆրանսիան ազգային ժողովը որոշում է ընդունել, որ հումանիտար գրասենյակ պետք է բացեն Արցախում։ Այդ նույն որոշումի ժամանակ էլ հենց մենք ակցիայով հանդես եկանք և ստորագրահավաք կազմակերպեցինք, այս ստորագրահավաքի արդյունքները հանձնեցինք իրանց, ողջունեցինք պարլամենտի այդ որոշումը և հիմա մենք ուզում ենք Ֆրանսիայի դեսպանատանը հստակ ուղերձ փոխանցել, որ Ստեփանակերտում սպասում են Փարիզի հումանիտար գրասենյակի բացմանը։ Հիմա եթե ակնկալիքներ չլիներ, եթե ակնկալիքներ չունենայինք, չէինք դուրս գա բողոքի ակցիայի։ Իսկ կլուծվեն մեր հարցերը չգիտենք, թե չեն լուծվի չգիտենք, հստակ չգիտենք, որտեղ նորից եմ ասում, մեր կառավարությունը ամեն ինչ անում է ազգային, հարգային, պետական շահերի հարցերը լուծելուց խուսափելու համար, ամեն ինչ անում է խուսափելու համար։ Նայեք, հետաքրքիր բան է, ապացուցելու կարիք չկա, ասում են սահմանը պետք է ռուսը պահի, Արցախում ռուսն ա պատասխանատուն, Լաչինի Միջանսկի, Բերձորի Միջանսկի պատասխանատուն ռուսն ա, ինչի համար Հայաստանի իշխանությունը չենք հասկանում։ Պարոն Հայրյան, ըստ էության այս փուլում, երբ Արցախը շրջափակման մեջ է եւ ադրբեջանական անցակետ տեղակայվեց ճանապարհին Հայաստանն Արցախին կապող, իշխանությունն ասում է, որ ռուս խաղաղապահների տիրույթում այդ հարցի լուծումը, հա՞։ Դուք ինչպես կարձականքեք սրանից։ Եթե նորից եմ ասում, այդ նույն միտքը անընդհատ կրկնում ենք, եթե մեր իշխանություններին թվում է, թե
հայ մարդու իրավունքները պետք է պահի ռուս խաղաղապահը, ինչ հասկանա։ Հայաստանի իշխանությունը իմ կարծիքով հստակ պատասխանատու է Ալյասկայից մինչև Ավստրալիա ապրող ցանկացած հայի համար, որովհետև նա հայտարարում է, որ Հայաստանի ու հայ ազգի իշխանությունն է։ Եթե Ալյասկայի ու Ավստրալիայի հայի հետևից չի գնում, ապա Ղարաբաղի ավտոխտոն բնիկ հայկական հողի վրա ապրող հայի շահի հետևից չի գնում, Ջերմուկի մեր կորցրած հողերի, Հայաստանի Հանրապետության կորցրած հողերի հետևից չի գնում, ինչ են ուզում, չեմ հասկանում։ Պարոն Հայրյան, ես ճիշտ հասկացա, դուք Ֆրանսիայից պահանջել եք, որպեսզի նա կատարի Արցախում, Ստեփանակերտում գրասենյակի բացման իր հոստումը։ Այո, այո, մենք ուզում ենք իմանանք, ինչ ընթացքի մեջ է այդ գործը, և ուզում ենք փոխանցենք Ստեփանակերտի Արցախում ապրող մեր հայրենակիցների կողմից մեզ հղված ուղերձ, որ այնտեղ սպասում են այդ գրասենյակի բացմանը։ Շնորհակալություն։ Ժողովուրդ,